չէին անում պաշտպանել սեռական փոքրամասնություններին, բազմամարդները ստորագրել էին եւ մասնավորապես իշխանությունների ոչ էին անդառնալ բոլոր անհրաժեշտ միջոցառումներն ապահովելու ԼԳԲՏ անձնական ազատությունը հանրապետությունից, նշելով, որ նրանք պետք է ներառեն հանրային դատապարտում, օրենսդրության փոփոխություն եւ իրավապահ հարցերի վերապատրաստում։ Ստորագրել էին պատգամավորներ Բելգիայից, Գերմանիայից, Իսլանդիայից, Ավստրիայից, Ֆրանսիայից, Նիդերլանդներից, Կիպրոսից, Շվեյցարիայից, Ռումինիայից։ Եվ ձեր տեսակետը արձագանքը կխնդրեմ, արդյոք դուք կարծում եք, որ այդ անձանց հետ խնդիրներ կան նաեւ օրենսդրական դաշտում, պետք են որոշակի փոփոխություններ, վերապոխումներ եւ կոչին ընդհանուր Ընդհանրապես սկզբունքորեն ես պետք է ասեմ, որ ես ավանդական արժեքների կրող եմ, ազգային հայ ընտանիքի, հայ հասարակության ավանդական, եւ որևէ կերպ իմ քաղաքական գործունեությունը ինձ չի կարող ուղղորդել կամ սահմանափակել կամ ուղղել, որ ես ինչ-ինչ նկատառումներից ելնելով ձև անեմ, թե մենք այլ արժեքներ ենք նաեւ համեմում այս ամեն ինչի հետ։ Բնավ ոչ, ես կարծում եմ, որ մենք մեր արժեքները պետք է կարողանանք պահպանենք, այլ բան է, որ տարբեր միջազգային կոնվենցիաներ, որոնք իրենց մեջ պարունակում են տարաբնույթ հարցադրումներ, մենակ այդ ձեր ասած ոլորտը չի, ասենք ինչ որ կոնվենցիայի մեջ կարող են ամենատարբեր ոլորտների խնդիրներ, մենք կարողանանք գրագետ իր շահ մեր պետական ազգային շահերը, այնպես փաթեթավորենք, որ դա ագրեսիա ընդհանրապես չառաջացնի, բայց ես լայն առումով գտնում եմ, որ մենք պետք է մեր ավանդական արժեքները դավանենք, հնարավորինս դրանով չվնասենք մարդու իրավունքներ եւ այլ այդ խնդիրներին, բայց որ ակնհայտ ես իմ անձնական կարծիքն եմ ասում, ես կողմնակից եմ ավանդապաշտության եւ ավանդական դա փաստեր, այնպես որ նույնիշտո ձեր ասում եք, թե ով ինչ է ստորագրել, այդ առումով ես մնում եմ իմ սկզբունքային տեսակետին։ Պարոն Մարկոբյան, դառնալով Ստամբուլյան կոնվենցիային, որ վերջին օրերին ևս փորը քննարկվում են հաստանյան շրջանակներում, մի կողմից գիտենք, որ նախորդ իշխանության ժամանակ ստորագրվել է, հիմա էլ վավերացման կարծիք թե փուլն է, այստեղ իշխանական պատգամավորները պարբերաբար նշում են, որ օրակարգում չկա, չեն քննարկել Ստամբուլյան կոնվենցիան ընդունելու հարցը, մյուս կողմից էլ սոցապ նախարար Զարուհի Բաթոյանը բավական դրական էր արտահայտվել կոմենցիայի վերաբերյալ։ Դուք ինչ տեսակետ ունեք, արդյոք արժե քննարկել վավերացումը թե ոչ, եւ ինչ է կարծում, թե պետք է նաեւ հետ կանչել ստորագրությունը, ինչ գործընթացը։ Ես կարծում եմ, նախ եւ առաջ պետք է նայել, որ համաեվրոպական տարբեր արժեքներ առանձին մասերով ինչքանով են համապատասխանում մեր սահմանադրության հիմնարարդրույթներին, նախ եւ առաջ այդ խնդիրը ճշտենք, իրավական։ Արդեն ես արժեքային համակարգի, ազգային արժեքային համակարգի մասին ասացի, երկրորդը իրավական խնդիրներն են, այն խնդիրները, որոնք կբերեն հակադրության եւ հակասության մեջ կմտնեն մեր սահմանադրությունում արձանագրված ուրեմն ձևակերպումներին, այդ մասով մենք պարզ է, չենք կարող առաջ շարժվենք, որը հակասում է մեր սահմանությանը։ Բնականաբար, այո, նաեւ Ստրասբուրգում Եվրոխորհրդի խորհրդանական վերահաշվում Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված տարբեր թեմատիկ քննարկումներ, ռիպորտներ, այսպես զեկույցներ լինում են, բայց դրանք առանձին ինչ-որ մասեր են արտահայտում։ Ես կարծում եմ, որ այս առումով մենք պետք է դեռևս կանգ առ վիճակ մի փոքր ունենանք, հասկանանք դեպքերը ոնց են զարգանում, երբ որ եթե հասարակության մեջ չկա կոնսենսուս, ձև անես, որ դու ինչ-որ այսինչ նպատակով միանում ես Ստամբուլյան կոնվենցիային կամ չես միանում, դա որևէ բան չի տալի, դες դրա համար եմ ասում։ Կան կոնվենցիաներ, որոնք որ լայնաշերտ տարբեր հարցերի համախումբ են, բայց եթե դու միանգամից ընդունում ես, դուրս է գալիս, որ դու կողմ ես նաև այս մյուսին։ Ոնց որ ասենք, նո մի քիչ այնպես նման չի, բայց մի այսպեսի մեջբերման եմ, ասենք թե պետական բյուջեին մենք դեմ ենք քվեարկում, չնայած պետական բյուջեյում նախատեսված են աշխատավարձներ, թոշակներ եւ այլն։ Մի եթե դեմ ես քվեարկում, դու ոչ թե թոշակ աշխատավարձ տալուն ես դեմ քվեարկում, այլ այնտեղ կան խնդիրներ, որ հասարակությունը այդ պետական բյուջեի մասին օրենքով չի զարգանում, պրոբլեմները ավելի շատ են, ռիսկերը ավելի շատ են, այս կոնտեքստում ես կարծում եմ իմ տեսակետը ես արդեն ասեցի։ Դա իշխանության խնդիրն է, ես իշխանության անունից այդ հարցադրումը պետք է իշխանությանը դուք տաք, ես ասեցի այն, ինչ որ ես մտածում եմ։ Ընդհանուր առմամբ, վավերացումը կարծում եք պետք է լինի այն դեպքում, երբ հստակ, այսինքն ուսումնասիրված, գիտեք ինչ կա, գիտեք ինչ կա, հասարակության մեջ ես էլ եմ գրգնում, պետք է կոնսենսուսային համաձայնության մտնոլորտ լինի, զորով մի բան ասենք անուն ինչ-որ արժեքների մենք գնում ենք եսուղությամբ, դա կերկատի, կկիսի հասարակությանը, որը մեզ պետք չի։ Սոցապ նախարար Զարուհի Բաթոյանը բավական դրական էր արտահայտել, դուք կարծում եք, որ
անկախ դրանից էլ, այսինքն պետք է ընդհանուր քննարկում լինի։ Հիմա իհարկե, բայց ինչի՞ եք դուք մտածում, որ պետք է սոցիալ նախարարի ասածը մենք դարձնենք անձող քննարկման եւ այլ եւ այլ։ Ինքը իր քարտիկը ասել է, ելնելով իր մտածումների միգուցե իր նախարարության որոշ ոլորտների, այս ես չեմ գտնում, որ պետք է քննարկեմ։ Համալքունյան, այսօր պետամատուրքի մասին օրենքը ընդունվեց խորհրդարանում 95 կողմ ձայներով, ընդհանուր առմամբ այս հարցով կարծես թե կոնսենսուս կար, ինչի՞ է կարծում, ինչո՞ւ կարող է վերադառնալ։ Տեսեք, այսինքն խոսքը վերաբերում է մետաղի ջարդունի հետ կապված համապատասխան Թուրքիի գիրառմանը, մի քիչ հետ գնամ, ընդհանրապես ես իհարկե ելույթ չունեցա երկրորդ ընթերցումներ այսօր, առաջին ընթերցմանը չեմ մասնակցել, գործողման մեջ էի, բայց լավատեղյակ եմ, այո, դա դրական եմ համարում այդ օրենքի ընդունումը, բայց շատ հետ պետք է գնամ եւ դերոս խորհրդային տարիներից ասեմ, որ Հայաստանում առաջանում էր տարեկան մոտ 600 000 տոննա սև մետաղաջարդում եւ 15 000 տոննա գունավոր մետաղաջարդում, այսինքն խոսքը սև մետաղաջարդումի մասն էր։ Ընդ որում Հայաստանը, քանի որ մեքենաշինական արտադրություն ունեցող երկիր էր, մենք այդ մետաղաջարդումը հանձնում ենք Վրաստանի Ռուստավի մետալուրգիական գործարանին եւ ուրեմն ստանում ենք առաջնային մետաղ, մետաղի այդ ոնց որ ասում առաջնային սև մետաղական այդ լիստերը շերտավոր և արտադրության զարգացման։ Նույն իհարկե հիմա Հայաստանը չի գնում մետաղատար կամ հունկատար արտադրության զարգացման հակառակ այդ ճանապարհով, բայց որ մետաղը պետք է ստրատեգիական համարի, որտեղ մենք սև մետաղական հանքավայրեր չունենք, մենք որոշ գունավոր ունենք, բայց սև մետաղական չունենք, նշանակում է մեր համար դա ռազմավարական է, իսկ մետաղը շատ թանկ է, եթե մենք ստանում ենք Ուկրաինայից, Կրիվոյ Ռոգ, Ռուսաստանից եւ այլ Լիպեցկի եւ այլ գործարաններից թանկ են, նույն արմատուրան, ամրանները, տեսեք ինչքան թանկ է, գինը որոշի նարությունը թանգացնող ամենա մեծ կոմպոնենտներից մեկն է։ Հիմա տեսեք, տարիներ շարունակ սև մետաղաջարդունի արտահանումը, որով է Թուրքի չկար դրված եւ ազատ արտահանում են ամեն ինչ այդ մետաղաջարդունի տակ, հաստոցների անները, չգիտեմ, տարբեր ուրեմն ջարդուններ եւ այլն, եւ տարիներ շարունակ հանրապետությունը դատարկվեց։ Այսօր որ քննարկումը գնում էր, խոսում էին 10,000, 20,000, ինչ որ բանը, տեսեք 600 000 տոննա ա եղել, որտեվ օգտագործում ենք մետաղ։ Հիմա այդ ձեռնարկությունները կանգնած են, այսինքն արտադրական թափոններ չեն առաջանում, սպառման արտադրական թափոններ են, մասնագիտական տնտեսագիտական լեզվով երկու բան կա, մեկը արտադրական թափոն, որ արտադրությունը մետաղ օգտագործում, մյուսը սպառման արտադրական, այսինքն հաստոցներն են, հին ինչ որ գույքեր են եւ այլ եւ այլ եւ այլ, այն այս առումով իհարկե ճիշտ ժամանակին դրվեց Թուրք, կարծեմ 80,000 դրամ էր, որպեսզի մենք կարողանանք տեղում զուլման որոշ արտադրություններ աշխատել, որովհետև Հայաստանը սև մետալուրգիա չի ունեցել, ունեցել է միայն Չարենցավանի ավտո, Հայ ավտո գործարանի կազմը, որ ավտոբեռնիչներ պետք է արտադրեր, մեկը Շտամպովիչն է արտադրություն, մեկը զուլման, այսպես կոչված, մասնագիտական բաներ եմ ասում, հիմա այդ զուլման արտադրությունում տարբեր բաներ էին, այդ թվում արմատուրա էին արտադրում որոշ չափերի, կարծեմ, որը ճկվածությունը որակյալ չի, դեպի ուկրաինական ինքը արմատուրան պետք է ճկվող լինի, որ չջարդվի, իսկ ինքը ջարդվում է, հիմա լավ, այդ չի խնդիրը, հիմա իսկապես նաև այլ արտադրություններ, որ պատրաստի դու մետաղ ունենաս եւ գնդիկները, ուրեմն գունավոր մետալուրգիայի համար հաջանի կոմբինատում այդ գնդիկները արտադրվում էին, որպեսզի մանրացնեն ապարը, դա արտադրումներ եւ Չարենցավանում կար զուլակենտրոն, ցենտրոլիտ գործարան, որը նույնպես ուրեմն զուլման արտադրությունն էր, ժամանակին Հայ Էլեկտրոյում եղել է սինթետիկ չուգունի արտադրություն, որը վաղուց ուրեմն վթարային գոյություն չունեցող արտադրություն է 92-3 թվից հետո, այսինքն մենք պետք է մտածենք, որ մետաղը պետք է պահպանենք, մի կողմից, եթե որպես այդ մետաղ ուրեմն մթերողները եւ դրանից արտադրանք տվողները ուրեմն շատ էժան չառնեն, մյուս կողմից էլ Թուրքիա այնքան լինի դրա արտահանման վրա, որ եթե ուզում ես արտահանես, ճիշտ բիզնես անես, ուրեմն կարողանաս, ասենք այս բալանսը կարծում եմ, որ այդ գնագոյացումը կարող է ժամանակ առ ժամանակ փոխվի, որովհետև պետք է շատ արմատական վերլուծություններ անենք, բայց միտքը այս ոլորտը նկարագրեցի, որից քաջատեղյակ է, ասենք ինքը լավ էր, ասենք այդ պետական թուրքն էլ ինքը բալանսավորում է, ինքը միջանկյալ դիրք ա, որ մի կողմից այդ մետաղը չոսի դուրս, մյուս կողմից Հայաստանը չզրկվի ստրատեգիական հումքից եւ երրորդ կողմից, ով որ ուզում է այդ բիզնեսով ակտիվ զբաղվի եւ դրա դիմաց ճիշտ քայլեր անի, արվի։ Ընդհանրապես, եթե ես հետ գնամ շատ 90-ական թվականները, Էստոնիայի նման պետությունը կարողացավ ամբողջ խորհրդային միությունից գունավոր մետաղներ, այլ մետաղներ իր երկրի միջոցով արտանի դեպի Եվրոպա, որովհետեւ դրսի շուկաներում ինքը թանկ էր, այն ժամանակ էլ շատ էժան էր ամեն ինչ։ Մեր օրենսդրությունը մենք ժամանակին դա ճիշտ չենք կարողացել կազմակերպել։ Համալքումյան, օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանը
Փաշինյանը այցելել է Վիետնամ, ապա Սինգապուր, Վիետնամի դեպքում, այսպես կնքվեց համաձայնագիր, պայմանագիր, որի շրջանակում կրտնակի հարկում արդեն կբացառվի, մյուս կողմից էլ Սինգապուր այցը տեղի ունեցավ, դե խնդրեմ նախ կրտնակի հարկման անդրադառնաք, որքանով կարող է դրական ազդեցություն ունենալ, մյուս կողմից էլ Սինգապուր այցը ինչով կարող է մեր երկրի համար այսպես գրավիչ շահի կամ լինել, նախորդ, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանի օրոք էլ կարծես թե խոսվում էր Սինգապուրին նմանվելու մասին, որոշակի նման թեմաներ էին շրջանառվում, կխնդրեմ ձեր տեսակետը ներկայացնել։ Երկու այցն էլ համարում եմ, որ շատ կարևոր են, բայց նրանք տարբեր են իրենց բովանդակությամբ, եթե Սինգապուրը ինքը բնականաբար հրաշք գործած 60-ական թվականների կեսերից պետություն է, իրենց ժամանակին վարչապետը, որ եկել էր, հակակառուցության ուժը մահակի բան և հրաշք տեղի ունեցավ, Վիետնամը նոր զարգացող պետություն է, սրանց տարբերությունը, տեսեք հետարքիր բան ասեմ, որպես եվրասիական ինտեգրման հանձնաժողովի նախագահ, երկուսն էլ ձգտում են դեպի ԵԱՏՄ-ը, Վիետնամն էլ է ձգտում, շատ ուրեմն էֆեկտիվ բանակցություններ, Սինգապուրն էլ դիտորդ լինելու հարաբերությունների կանգում, և հետարքիրը այդ ռեգիոնն են ներկայացնում, հարավ, ուրեմն արևելյան Ասիայի երկրները, ու բնականաբար երկուսի հետ էլ մեր առևտրաշրջանառությունը մեծ ցավալներ չունի, սրանից մի քանի ամիս առաջ մեր կուսակցության ղեկավար պարոն Ծառուկյանի հրավերով ԵԱՏՄ-ը շատ երկրների ուրեմն կուսակցությունների պատվիրակություններ էին ժամանել, այդում Վիետնամի կոմունիստական կուսակցության միջազգային ուրեմն կենտկոմի անդամ և միջազգային վարչության հանձնաժողովի կոմիտեի նախագահ պարոն Խոանգի ղեկավարությամբ, մենք Վիետնամի հետ ակտիվ մեր կուսակցությունը պահում է կապերը Վիետնամի կոմունիստական կուսակցության, կարծում եմ, որ ռեզերվները շատ են, այսինքն ես կարծում եմ, որպես նաև այս հանձնաժողովի ղեկավար, որ Վիետնամի տուրիզմի, թեթև արտադրության, թանկարժեք կիսաթանկարժեք քարերի, ոսկերչական արտադրանքի, լեռնահանքային և ինչու ոչ, ասենք մեկ գոտի մեկ ճանապարհ Չինաստանի հետ ամբողջ գոտու հետագա ակտիվ մասնակիցներից մեկը պետք է լինի, Սինգապուրի նման երկիր, օրինակ Սինգապուրը հետարքիր մի երկու բան ասեմ, որ դուք իմանաք, Սինգապուրը բաժանված է երեք մասի, մի մասը բիզնես զոնան, մյուս մասը ուրեմն այսպես տուրիստական զոնան, երրորդ մասը ուրեմն բնակելի թաղամասերն, ամ մեկը մի քանի կիլոմետրանոց գազոններով տարանջատված են, Սինգապուրում ուրեմն եթե դուք ծխախոտը գցեք գետնին, $5,000 տուգանքի է արժանը, ոչ մի ծխախոտի մնացորդ չկա, Սինգապուրում ուրեմն մեքենաների վարման իրավունքը $100,000-ից ավել է, ինչու չեն խրախուսում, որպեսզի խցանումներ չլինի, և եթե որևէ մեկը աշխատանքից տուն է վերադառնում, մենակ մեքենայի և իր գործընկերներից մեկին երկուսին չի բերում, դա ուրեմն հասարակական պարսավանքի է արժանանում, այսինքն այդտեղ յուրահատուկ արժեքների է բերել այդ իրանց կազմակերպման ձևը հրաշքի և բարձր տեխնոլոգիական զարգացումներից, 60-ականներին նա խմելու ջուրել չունեին, Մալազիայից էին բերում խմելու ջուրը տակարներով մեծ, այսինքն այդ թռիչքը 30 տարվա մեջ եղավ և այնտեղ մի կուսակցություն է, այսինքն դա չի, որ բազմակուսակցականության բեն եկել նրան, հա, կարելի է հետարքիր բան ասել, օրինակ Հյուսիսային Կորեայում կոռուպցիա չկա, բայց ներդրում էլ չկա, այսինքն ամեն երկիր ինքն է որոշում, թե ինքը ինչ ձևով, հիմա Սինգապուրում կոռուպցիա չկա, բայց ներդրումներ կան, և այս առումը իհարկե բավականին ուսանելի է այդ փորձը, և եթե Սինգապուրյան կապիտալը կարողանա նաև հանդես գա Հայաստանում, տարբեր ոլորտներում ինքն էլ միանա, այսինքն տեսեք այդ գոտու այդ հարավ արևելյան Ասիայի երկրների, ես անցյալ տարի եղել եմ Ինդոնեզիայում, որ ամենախոշոր իսլամական երկիրն է, 260 միլիոն բնակչության, պարլամենտական ֆորումի եմ մասնակցել, ուրեմն այսօր ընդհանուր միջև լուրջ իրանք անցյալ տարի երկու վիցեսպիկերները Ինդոնեզիայի եկան Հայաստան, հետո մենք այցելեցինք, այսինքն հետարքությունների դաշտում կա, ճիշտ քայլեր պետք է կատարել, դրա համար այս բոլոր բարեփոխումները, որ մեր երկրում կատարվում են, կարևոր է, եւ այս առումով նորից եմ կրկնում կոնկրետ Վիետնամի հետ Բարգավաճ Հայաստան կուսակցությունները, նրա առաջնորդ Գագիկ Ծառուկյանն էլ ակտիվ Վիետնամում կոմունիստական կուսակցությունն է իշխող կուսակցություն, ակտիվ կապեր ունենք, և հենց հիմա ասենք, որ դուք այստեղ եք, արդեն հենց համապատասխան այսա մենք հրավերներ ունենք նաև, որ այնպես որ աշխատում ենք ակտիվ, և դեպքի ինչ վերաբերում է կրկնակի հարկման խնդիրներին, բնականաբար ցանկացած երկրի հետ կրկնակի հարկումը միշտ էլ դրական է, որպեսզի երկոմ առևտրատնտեսական հարաբերությունները շահեն, ասենք այդ նույն գործարքը երկու անգամ չհարկվի, մի անգամ հարկվի մի երկրում։
Ինվեստորս ամենք ունենք շատ երկրների հետ, թվականը բավականին մեծ է, հետ կա շարունակենք այնտեղ որտեղ կա, բայց հիմա Հայաստանը արդեն լուրջ տնտեսական պայմանագրերը կնքելու է միայն ԵԱՏՄ-ի շրջանակներում, իսկ հիմա քանի որ Հայաստանը նախագահում է ԵԱՏՄ-ում, օրինակ Իրանի հետ մենք ենք բանակցել, հիմա կարող է բանակցենք նաև Սինգապուրի հետ և այլ երկրներ, որոնք ուզում են ԵԱՏՄ-ի հետ դիտորդական կամ չգիտեմ ասոցացված, այդպես ինստիտուտը չկա, տարբեր, օրինակ Չինաստանի հետ ոչ տարիֆային, այսինքն մաքսերի վրա չի ազդելու, Իրանի հետ տարիֆային, լայնածավալ դաշտ է, բայց մենք որ դրանից մենք պետք է օգտվենք, ուրեմն դա փաստ է։ Հիմա եթե նայենք, ասենք թե օրինակ առևտրաշրջանառությունները ընդունենք, օրինակ տեսեք, օրինակ ոչ մի երկիր ձեր թվարկած առաջի տասնյակում չկա Հայաստանի առևտրատնտեսական գործընկեր, Ռուսաստանի Դաշնություն, Չինաստան, Շվեյցարիա, Իրան, Գերմանիա, Իտալիա, Թուրքիա, ԱՄՆ-ն 8-րդ տեղում է, ընդամենը այս առաջի հունվար-մայիսների տվյալներն եմ ասում, ընդամենը 3.1%-ով, Բուլղարիա, այսինքն այդ երկրները չկան մեր կարևոր, այսինքն բայց դա կարևոր է, որ մենք կարողանանք իրենց հետ զարգացնենք։